Yes. Ես չեմ կարող ակի կանգնեմ ունայամ, ոնց են նեղացնում իմ դասընկերուն։ Քո դասընկերուն։ Ոչինչ չի պատահել արտասովոր, դու նույն աղջիկն ես Սմայիչ, ես նույն տղան, միայն ժպտում են աչքերդ կարծես ցավով, և այս ճամփան էլ չի թվում այնքան խաղաղ։ Մերի, վստահում ես ինձ, հավատում ես ինձ։ Ես քեզ ուղղակի ուզում եմ երջանիկ տեսնել։ Որ ինձ երջանիկ տեսնես, ուղղակի կարաս այս պահին նայես։ Մերի, ես քեզ սիրում եմ։